Ասա թող եթե ինչ որ բան կա, թող քո միջոցով կամ ինքը ինձ նամակ գրի, թե ինչ ճանապարհներ կա, ինչ որ բան անելու։ Նազալի Վարդանյանի հեռախոսազրույցը Հունգարիայի հայկական համայնքի նախկին նախագահի հետ է։ Փաստաբանը շոկի մեջ է, երեք ասուլիս էր հրավիրել Ռամիլ Սաֆարովին Ադրբեջանին արտահանձնելու վտանգի մասին, այսօր իսկ Սաֆարովն ազատ է։ Սկսեցինք ստորագրահավաք, դիմեցինք արտգործնախարարություն, տեսանք, որ ասում են դա խուճապի մի մատնվեք բան, ստիպված ասուլիս արեցիք, ուշ ինչ-որ ձևի հարց բարձրացնեք։ 10-12 օր առաջ Նազալի Վարդանյանը տեղեկություն էր ստացել, որ հնարավոր է շուտով Ռամիլ Սաֆարովի արտահանձնումն իրականություն դառնա, որովհետև Ադրբեջանը 2 միլիարդի պարտատոմս է գնել Հունգարիայից, իսկ դա լուրջ ներդրում է եւ ծանրակշիռ օգնություն տնտեսական ծանր վիճակում հայտնված Հունգարիային։ Կա միջազգային կոնվենցիա, որով եթե պետությունը արդարացնում է հանցագործին եւ դրանով ինքը վերցնում է իր վրա այդ պատասխանատվությունը, այդ մեղքը։ Նազալի Վարդանյանին տարիներ առաջ 3 օրում հաջողվել է Հունգարիայի արդարադատության մարմիններին փաստերով ապացուցել, որ եթե Ադրբեջանը հերոսացնում է Ռամիլ Սաֆարովին, ուրեմն նրան չպետք է հանձնել իր հայրենի իրավապահների դատին։ Ու նրան հաջողվել էր կանխել Սաֆարովի տեղափոխումը Ադրբեջան։ Գոնե ինչ որ մի արդյունքի հասանք, որ հասկացան, որ հայ սպանելու համար ամենախիստ պատիժն է նախատեսվում, եւ Հունգարիայի արդարադատության, այսինքն Հունգարիայի դատարանը իրոք արդարադատությունը իրականացնելով ամենախիստ պատիժը նշանակեց իրեն։ Դա արդյունք է, որով ես հպարտանում եմ, բայց այդ արդյունքները պետք է սովորենք պահել, գնահատել եւ պահել, որովհետեւ շատ մեծ դժվարություններ հաղթահարելով ենք հասել դրան, ու շատ հեշտ կորցրեցինք։ Ադրբեջանը Հունգարիայի արտարադատության նախարարությանը հավաստիացրել է, որ Սաֆարովի պատժաչափը չի փոխվելու, սակայն 1983 թվականի Ստրասբուրգի կոնվենցիային անդամակցած կողմերից մեկը կարող է իր երկրում դատապարտվածին հանձնել մյուս կողմին, ընդ որում վերջինը կարող է իր երկրի օրենքներով որոշել, ինչպես վարվել իր դատապարտված քաղաքացու հետ։ Հունգարիայի արտարադատության նախարարությունը նշել է, իրենք գործել են միջազգային իրավունքի նորմերին համապատասխան։ Չպետք է հանձներ, մանավանդ որ մինչև օրս ինքը այլ նախադեպ չունի, սա առաջի դեպքն է, որ նման հոդվածով, նման պատիժ կրող անձը հանձնվի իր երկիր։ Դա նշանակում է, որ Հունգարիան պետք է դեռ պատասխանի։ Ինչ կարող է անել ու ինչի կարող է հասնել հայկական կողմը։ Նազալի Վարդանյանը ցնցված է կատարվածից, բայց մարտական է դրամադրված, ձեռքերը ծալած չի նստելու։ Սակայն ոչինչ փոխել հնարավոր չէ, Սաֆարովին բանդ վերադարձնելը անհնար է։ Ես գիտեմ, որ հետ դարձ չկա, բայց ուրիշ իրավական գնահատական տալու, այլ պատասխանատվության ենթարկելու դրանց, ես չգիտեմ, ինչ որ մի բան պետք է արվի, հո մենք այդտեղ մեխի գլուխ չենք նստելու։ Ադրբեջանցի պատգամավորներից մեկը վերջերս ասել է. «Ես երջանիկ կլինեմ, եթե Ռամիլ Սաֆարովն իր 35-ամյակը տոնի ազատության մեջ ու հայրենիքում»։ Իսկ Գուրգեն Մարկարյանը սեպտեմբերին կդառնար 34 տարեկան։ Նաիրա Փայտյան, Հարություն Տոլանյան, Լրաբեր։